Այն, ինչ կարելի է դիտարկել այսօր Գերմանիայում, հասարակության աջող բևեռացումն է երկու հակադիր ճամբարների միջև, այն մարդկանց, ովքեր աջակցում են Գերմանիայի Դաշնային Կառավարության կանցլեր Անգելա Մերկելի կուրսն այս հարցում, և մարդիկ, որոնք քննադատաբար են տրամադրված միգրացիայի նկատմամբ և մերժում են փախստականների ընդունումը, սա ոչ միայն զուտ գերմանական, այլև համաեվրոպական թեմա է, և հետևաբար պետք է դրան գտնել համաեվրոպական լուծում։ Անցած տարի Գերմանիան ունեցել է 440,000 հապաստանի հայց, սակայն Գերմանիա ժամանակների ընդհանուր թվականակը շատ ավելին է, կազմում է 1.1 միլիոն մարդ, Սիրիայի ժամանակները կազմում են 440,000, իսկ Շենգենյան երկրների որոշ երկրների ներքին սահմանների փակումը չեն կարող երկար փակ մնալ, իսկ Շենգենյան տարածքների արտաքին սահմանները հնարավորինս արագ պետք է ապահով դառնան։ Դրա համար հիմնական գործոններից մեկը միջերկրական ծովով փախստականների անօրինական տեղափոխումների կասեցումն է, ինչը շարունակվում է արդեն երկար ժամանակ։ Anträge auf Asyl Europan հատկապես արեմտյան Եվրոպան առանց այդել բոլոր տեսակի միգրացիոն հոսքերի համար շատ այսպես կարևոր եւ ձգող տարածաշրջան է։ Ինչու՞, առաջի հերթին ուրեմն այստեղ տեր ունեն այն բարձր սոցիալական նպաստները, որոնք մի շարք եվրոպական երկրներում, նույն Գերմանիայում, Շվեդիայում, Հոլանդիայում, Ավստրիայում եւ այլ կարող են այդ միգրանտները ստանալ։ Գումարած արդեն նշվեց, որ կան բազմաթիվ կազմակերպություններ, օրինակ Կարիտասը, որոնք պատրաստական են եւ օգնում են միգրանտներին, մեծ օգնություն են ցուցաբերում։ Եվ դրանով է բացատրում, թե ինչու օրինակի համար այդ նույն փախստականները, որոնք կյանքը փրկելու նպատակով հեռանում են Սիրիայից, չեն ցանկանում մնալ նույն Մակեդոնիայում, Հունաստանում, այլ անպայման ձգտում են հենց այն երկրներ, որտեղ այդ սոցիալական մեծ, այսպես, աջակցությունը կստանան։